Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության իրականացրած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում սույն թվականի մարտի 19-ին խարդախություն և շորթում կատարելու կասկածանքով հայտնաբերվել է հանցավոր խումբ, որը 2020 թվականի դեկտեմբեր ամսից մինչև 2021 թվականի փետրվար ամիսը զինվորական ծառայության հետ կապված տարբեր պատճառաբանություններով խաբեությամբ օգնություն ստանալու պատրվակով Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի ՀԹ-ից բանկային փոխանցումներով ստացել է 25,000 ԱՄՆ դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամ։ Փաստի արդիվ նախապատրաստված նյութերի ընթացքում պարզվել է, որ N զորամասի ժամկետային զինծառայող ՄԿ-ն սոցիալական ցանցի միջոցով ծանոթանալով Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի ՀԹ-ի հետ նշված ժամանակահատվածում տարբեր պատճառաբանություններով ՀԹ-ից խաբեությամբ ստացել է գումարներ, ինչից հետո իր ծանոթներ ՎՂ-ի և ԱՀ-ի հետ նախորոք համաձայնության գալով կեղծ օգտատիրոջ անվան տակ խաբեությամբ և շորթմամբ ՀԹ-ից գումարներ է պահանջել, որոնք բանկային փոխանցումներով ուղարկվել են քաղաքացիներ ՄԱ-ին և ԱԱ-ին, իսկ վերջիններս էլ իրենց փոխանցված գումարները նախնական պայմանավորվածության համաձայն տվել են հիշյալ անձանց։ Խոստովանական բացատրություններ են տվել N զորամասի ժամկետային զինծառայող ՄԿ-ն, քաղաքացիներ ՎՂ-ն, ԱՀ-ն և ԱԱ-ն։ Նախապատրաստված նյութերի հիման վրա Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։